Արձնու խճուղում տեղի ունեցած ողբերգական ավտովթարը 5 մարդու մահվան պատճառ դարձավ։ Վերջին տվյալներով BMW X5 մակնիշի ավտոմեքենայի վարորդը դեպքի ժամանակ գտնվել է ալկոհոլ օգտագործած վիճակում։ Ավտովթարի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ քնչական կոմիտեի կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում քննություն է տարվում։ Միաժամանակ հիշեցնեմ, որ այս դեպքից օրեր առաջ տեղի էր ունեցել մեկ այլ ավտովթար Արշակունյանց պողոտայում։ Կրկնակի վրա երթի հետևանքով հետնիոտը ստացել էր ծանր մարմնական վնասվածքներ, որի արդյունքում տեղում մահացել էր։ Նույն օրը կնոջը վրա երթի ենթարկած վարորդը ներկայացել էր ոստիկանության բաժին և տվել ինքնախոստովանական ցուցմունք։ Վերջին շրջանում վթարների արդյունքում արձանագրված մահվան դեպքերն աճել են, իսկ կատարված վիճակագրությունը հրամայում է օր առաջ ձեռնարկել անհետաձգելի քայլեր։ 2022 թվականի փետրվարի 20-ին, ժամը 20:30-ին ահզանգ է ստացվել այն մասին, որ Արձնու խճուղու միջնամասում միմյանց են բախվել հանդիպակաց երթևեկող BMW X5 և VAZ 21061 մակնիշի ավտոմեքենաները, որից հետո BMW X5-ը բախվել է նաև իրեն հանդիպակաց ընթացող Opel մակնիշի ավտոմեքենային և կանգնել։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել քնչական խումբը, որտեղ հայտնաբերվել են պատահարի մասնակից վնասված 3 ավտոմեքենաներ՝ BMW մակնիշի, VAZ 21061 մակնիշի և Opel մակնիշի ավտոմեքենաներ, որտեղ հայտնաբերվել են նաև VAZ 21061 մակնիշի ավտոմեքենայի վարորդը, 4 ուղևորներ մահացած և պարզվել է, որ ևս 1 ուղևոր անչափահաս տեղափոխվել է Աբովյան բժշկական կենտրոն ստացած մարմնական վնասվածներով։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասով։ Անմիջապես պատահարի դեպքի վայրում կատարվել է դեպքի վայրի զնություն և զնությամբ պարզվել է, որ բախումը տեղի ունեցել VAZ 21061 մակնիշի և BMW մակնիշի ավտոմեքենաների միջև։ Դաժան ավտովթարից հետո կոտայքի բաժին է ներկայացել մի տղամարդ, ով պնդում էր, թե ավտոմեքենայի ղեկին եղել է ինքը։ Դեպքից անմիջապես հետո ոստիկանության կոտայքի բաժին ներկայացած տղամարդը պնդում էր, որ դեպքի ժամանակ BMW մակնիշի ավտոմեքենայի ղեկին եղել է ինքը, սակայն բարոյթ իրականացնող մարմինը ստացված տվյալներն իրացնելով և համագործակցելով ոստիկանության ծառայողների հետ պարզեց, որ իրականում BMW մակնիշի ավտոմեքենայի ղեկին ոչ թե եղել է ոստիկանություն ներկայացած տղամարդը, այլ նրա որդին 1993 թվականի ծնված երիտասարդը, ով դեպքի վայրի թողել է դեպքի վայրը և դիմել փախուստի։ Պարզելով վերջինիս գտնվելու վայրը, ձեռնարկված միջոցառումների արդյունքում իրական վարորդը հայտնաբերվեց և ներկայացվեց վարույթ իրականացնող մարմնին։ Նախորդին դատարանը բավարարել է BMW X5 մակնիշի ավտոմեքենայի վարորդի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ վարույթ իրականացնող մարմնի կողմից ներկայացված միջնորդությունը։ Նույն շաբաթվա ընթացքում օրերի տարբերությամբ տեղի ունեցել մեկ այլ ավտովթար՝ կրկին ողբերգական ավարտով։ 2022 թվականի փետրվարի 16-ին ժամը 06:20-ի սահմաններում Երևան քաղաքի Արշակունյաց պողոտայի և Հրանտ Վարդանյան փողոցի խաչմերուկում ավտոմեքենայի վարորդ վրա երթի է ենթարկել հետիոտին և թողնելով ճանապարհատրանսպորտային պատահարի վայրը հեռացել է, որից հետո Մերսեդես Բենց մակնիշի ավտոմեքենայի վարորդը վրանցման է ենթարկել նույն հետիոտնին, արդյունքում ստացված մարմնական վնասվածքներից նշված հետիոտնը տեղում մահացել է։ Նույն օրը կնոջ վրա երթի ենթարկած վարորդը ներկայացել է ոստիկանության բաժին և տվել ինքնախոստովանական ցուցմունք։ Դեպքի արդիվ նույն օրը Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասով և 244 հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ։ Դեպքից հետո ճանապարհատրանսպորտային պատահարի վայրը թողած վարորդը ինքնակամ ներկայացել է ոստիկանության Շենգավիթի բաժին, այնուհետև ներկայացվել է
varutni irakanatsnogh marmin, vorteg nuyn ore zerpakalvel e. Hayastani Hanrapetutyan Khnchakan Komitei Yerevan Khaghaki Khnchakan Varchutyan Tsanaparatransportayin Hantsagortsutyunneri Khnnutyan Varznum, Hayastani Hanrapetutyan Khriakan Orensgrkhi 242-rd hodvatsi 2-rd masov yev 244-rd hodvatsi arachin masov harutsvats khriakan gortsov irakanatsvumen khnchakan yev datavarakan ayl gortsogutyunner. Tsanaparatransportayin patari vayre thogats varutin Hayastani Hanrapetutyan Քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 244-րդ հոդվածի առաջին մասով առաջադրվել է մեղադրանք եւ միջնորդություն է ներկայացվել Հայաստանի Հանրապետության ընդհանուր իրավասության առաջին այցանի դատարան վերջինիս նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու համար, ինչը բավարարվել է։ Վերջին շրջանում մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքերն ավելացել են 8.5%-ով։ Այս մտահոգիչ վիճակագրությանն է անդրադարձել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը դատախազության 2021 թվականի գործնեության արդյունքների ամփոփման ժամանակ։ Դատախազը պահանջել է տեղադրել ճանապարհային նշաններ, կատարել համապատասխան փոփոխություններ, որից հետո նաև մոնիթորինգ իրականացնել պարզելու համար, թե որքանով են այդ փոփոխությունները նպաստել ճանապարհատրանսպորտային պատահարների նվազեցմանը։ Ամեն կոնկրետ քրեական գործով միջնորդագրել ներկայացնելու անհրաժեշտություն կա։ Խոսքը չի վերաբերում միայն մահվան ելքով դեպքերին։ Հետևանքը կլինի ծանր վնաս, միջին ծանրության վնաս, թե մահ։ Բայց եթե որ 1, 2, 3 մեր բարբերաբար տեսնում ենք, որ այդ կոնկրետ վայրում կա խնդիր, ուրեմն ակնհայտ է, որ այստեղ պատկան մարմինները անելիք ունեն։ Իսկ մինչ պետական մարմինները փորձում են օրենքով եւ ենթաօրենսդրական ակտերով կարգավորել խնդիրը, մենք քաղաքացիներս պետք է փորձենք առավել զգոն լինել։ Վերջին աղմուկահարույց ավտովթարները մեկը մյուսին չեն զիջում իրենց ողբերգական ելքերով։ Պարզապես ղեկին նստելուց առաջ, եթե անգամ չեք անհանգստանում սեփական կյանքի համար, գոնե մտածեք ուղևորների մասին։